Հետախոսման մեջ գտնվող Գևորգ Կոստանյանն ու դատախազ Արթուր Դավթյանը հանդիպել են Կրեմլում Ռուսաստանի Դաշնության դատախազության 300 ամյակին նվիրված պաշտոնական միջոցառումներին Հայաստանից երկու հոգի են հրավիրված եղել ՀՀ գլխավոր դատախազ Արտուր Դավթյանը եւ Նախագին գլխավոր դատախազ Գևորգ Կոստանյանը։ Իշացնենք, որ հայերենի իրավապահները Գևորգ Կոստանյանի նկատմամբ հետախուզում են հայտարարել արդեն շուրջ 2 տարի եւ ահա նրան հրավիրում են Կրեմլ։ Ժողովուրդ օրաթերթը տեղեկացան, որ Նախգին եւ ներկայ պաշտոնյաները Կրեմլում մասնակցել են նաեւ առավել փոքր ձեվաչափով կազմակերպված ֆուրշ մասնակցել։ Ըստացվում է, կոստանյանը ճանաչվում է որևէ պաշտոն ունին նույնքան հեղինակություն, որքան ՀՀ գործող գլխավոր դատախազը։ Այս իրողությունը աշակերտավ ոչ միայն այն հանգամանքով, որ ՀՀ-ից ընդամենը երկու դատախազներ այն մասնակցել իրավապահ այդ գառույցի հիմնադերման 300 ամյակին, այլ այն, որ Գևորգոստանյանը ՀՌԴ-յում ոչ մի օր չի եղել հետախոզման մեջ, Մոսկվան հրաժարվել է հետախուզել նրան հայտարակ բացահայտում տեսեք թե ժամանակին ինչ է արել արփինե հովանիսյանը աչքերից չեմ հավատում սա պարզապես լսելը պետք ակտիվիստ արտուշ այդինյանը ֆեյսբուքյան իր էջում գրել է ժամանակին երբ արփինե հովանիսյանին համացանցում հայհոյում էին ինքը ոչ թե դատի էր տալիս այլ մարդեր ուղարկում որ հայհոյողին ծեցեն եւ ստիպեն կոմենտները ջնջի ներըցուն քնտրի ֆեյսբուքից դեակտիվ լինի մարդ կանհնց են նվաստացրել որ ստիպված հայաստանից է փախել Թող Արփոն շատ ճուրախանա, որովհետև մոտորերս իմ խնդրանքով այդ մարտը վերադառնում է Հայաստան հանցագործության մասին հաղորդում տալու։ Ներկայացել է, որպես հայուհի ուղարկել է մեર્ક նկարներ Ադրբեջանի հատուկ ծառայությունները Արցախի բնակչին դերթել են լրտեսության, Արցախի հանրապետության ազգային անվտանգության ծառայության բացահայտումը։ Արցախի հանրապետության ԱԱԾ-ից հայտնում են, որ Արցախի հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել է Ադրբեջանի հատուկ ծառայությունների կողմից Արցախի բնակչին լրտեսության դրդելու հերթական դեպքը։ Վերջին օրերին Ադրբեջանի հատուկ ծառայությունները սոցիալական ցանցերում ակտիվացրել են Արցախում բնակվող անձանց հետ կապ հաստատելու փորձերը, նրան շորջանով խոչընդոտածելու և կամ վերջիններից տեղեկություններ հավաքագրելու նպատակով։ Հերթական դեպքում կեղծանվան tag գրանցված Telegram-յան օկտատերը ներկայանալով որպես հայուհի, ը մտերմություն ձևավորելու նպատակ հետապնդող խոսակցություն նրան ուղարկել է իր մերկ վիճակում նկարները պահանջել նույնպես նկարներ որից հետո իրենց մեջ վարված հաղորդակցական բովանդակությունը հրապարակելու սпарնալիքի տակ պահանջել դրամադրել ծագություններ տարբեր տեղանքների լուսանկարներ խոստանալով նաև վճարել մատուցված ծառայությունների դիմաց նախապես ուղարկված բանկային հաշվին գումար փոխանցելու եղանակով արցախի հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը ստուգում է վերանկարագրված դեպքի հանգամանքները ադրբեջանի հատուկ ծառայություններին դրամադ հոգևորնականությունը ցավալը ինչպես նաև արտաքին կատարման շարժարիտներն ու նպատակները միաժամանակ կրկին անգամ հորդորում են սոցիալական ցանցերում ծերծ մնալ անցանոթ օկտատերերի հետ շփումներից եւ կասկածելի առաջարկներ ընդունելուց արցախի հանրապետության անվտանգությանը սպառնացող տեղեկություններ դրամադրելուց իսկ նման պահանջներ կամ առաջարկներ ներկայացնելու դեպքի մասին անհապաղ հաղորդել արցախի հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը վերամիջսեք պարոն արտենյան Հարգելի գործընկերներ, սիրելի աշնակիցներ, ձեզ եմ ներկայացնում Իսնեգրիգորյանի քենսագրական, բորոշիմական տվալներ։ Իսնեգրիգորյանը ծնվել է 1981 թվականին Սևան քաղաքում։ Ունի բարձրագույն կրթություն երկու մասնագիտությամբ՝ բարոյագիտություն և իրավաբանություն։ Ռիշնեգրիկյանն ունի ավելի քան 12 տարվա մասնագիտական աշխատանքի փորձ հիմնականում pedakan մարմիններում, Ազգային ժողովի աշխատակազմում, Արդարադատության նախարարությունում, Առաջին փող վարչապետի աշխատակազմում։ Բացի այս 2014-2015 թվականներին աշխատել է ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության աջակցություն Հայաստանի ազգային ժողովի ինստիտուցիոնալ կարգավորումների ծրագրին։ 2019 թվականի հուլիսին նշանակվել է արտարադդատության նախարարի տեղակալ, իսկ 2021 թվականի ապրիլին աշնาวարում է արտարադդատության նախարարի առաջին տեղակալի պաշտոնը ժիսեգրիկորան 2016-2017 թվականներին որպես ազգային փորձագետ աշխատել է Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների վերստուգող հանձնաժողովի CDDH քաղաքացիական հասարակության եւ մարդու իրավունքների պաշտպանության ինստիտուտների թեմատիկ աշխատանքային խմբում որը իթիվսայինի մասնակցել է Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեի Եվրոպայում քաղաքացիական հասարակության գործունեության համար բարենպաստ միջավայրի պաշտպանության Օ ամբրաբանդման մասին 2018 թվականի հազարարականը։ Այս աշխատանքային խմբում Գրիգորյանն մասնակցել է նաև մասնակ Օմբուսմենի հաստատությունների պաշտպանության եւ Խթանման Վենետիկյան սկզբունքների նախագծի մասնակիցական կառնակումներին։ Գրիգորյանը 2019 թվականից ղեկավարում է Եվրոպայի խորհրդի կոռուպցիա դեմ պայքարող երկրների խմբում Գրեգոյում Հայաստանի հարաբերության ադվիրակությունը նա Եվրոպայի խորհրդի խոշտանգումների կանխարգելման կոմիտեյում եւ ՄԱԿ-ի խոշտանգումների դեմ կոմիտեյում Հայաստանի Հարաբերության կառավարության ներկայացուցիչն է 2021 թվականին Գրիգորյանը ղեկավարելը ՄԱԿ-ի Մարդու իրավունքների կոմիտեյում քաղաքացական եւ քաղաքական իրավունքների մասին դաշնագրի կատարման Հայաստանի Հարաբերության զեկույցի պաշտպանության հայկական պատվիրակությունն է Գրիգորյանը ղեկավարում է անչապարտների արդարդատության բազմաշահարու խորթը 2016 թվականից այրայսօր Քիստի Գրիգորյանը ներգրավել, կազմակերպել եւ համակարգել է Մարտուիրագունքների պաշտպանության ազգային երկու ռազմավարությունների 2017-ի եւ 2019 թվականների եւ 2019-2022 թվականների մշակման եւ իրականացման գործընթացը, Պետական բոլոր շահագրգիռ մարմինների Մարտուիրագունքների պաշտպանի գրասենյակի, քաղաքացիական հասարակության կազմակերպությունների ու միջազգային կորցընկերների ներգրավումը։ 2019 թվականից Քրիստինե Գրիգորյանը Մարտիրոսների Պաշտպանության Ազգային Ռազմավարական խորհրդի կարտուղարն է։ Ակտիվ ներգրավում է ունեցել ռոստիկանության ոլորտի բարեփոխումների, ռազմավարության մշակման եւ իրականացման աշխատանքներին։ Ռոստիկանության կըտա համալիրում դասավանդել է ռոստիկանություն, հասարակցություն, փոխգործակցություն, փոխգործակցություն առարկան։ Տիրապետում է մի քանի օտար լեզու, անկուսակցական է։ Հարգելի գործընկերներ, այս կանա կենսագրական ծավալների հետ կապված, եթե արկային հարցեր, ես դրանց կպատասխանեմ։ Շնորհակալություն։ Բանախոսին հարցերի համար խնդրում եմ հերթագրվել։ Հերթագրում։ Երსაգրված պատգամավորներ չկան, հարգելի գործընկերներ, ես մենք կհանդիպենք հենց միջումից հետո։ Նախ ցանկանում եմ պատգամավորներին տեղեկացնել, որ քվյարկությունը տեխնացումների կլինի նիստին զուգահեռ, այսինքն մենք 4-սնկես վերադառնում ենք նիստի, բայց նաև կմեկնարկի քվյարկության process-ը։ Շնորհակալություն։ Առաջա